Մարտակերտում տեղակայված Էնզորամասի հյուրերը Արևմտյան Ամերիկայի Հոյդա երիտասարդական միության անդամներն էին։ Զինծառայողներին ողջունելու են եկել փոքրիկ նվերներով եւ իրենց ընկերների հղած ջերմ բարեմաղթանքներով։ Նախքան զորամասում շրջելն ու զինվորական առօրյային ծանոթանալը պատվո անկյունում հերոսների պատմությունը ներկայացրին։ Բոլորը համապատասխան իրանցից է սկսվում, էլ հավերժ փառք են տալիս, հետո նոր ազնագազմի ցուցակներ, իրանք հավերժ ցուցակների մեջ են։ Արևմտյան Ամերիկայի Հոյդա երիտասարդական միության անդամները Հայաստանում են հատուկ առաքելությամբ։ Երկշաբաթյա ամառային ճամբարներ են կազմակերպում Ստեփանակերտի, Շուշի, Գյումրի, Արթիկի և Պրոշյանի երեխաների և պատանիների համար։ Հայրենիքում գտնվել ու զինվորներին չտեսակցելն իրենք անթույլատրելի են համարում։ Այդ հնարավորությունն անտարբեր չի թողել շատերին։ Լոս Անջելեսում բնակվող Հոմուի Նորա Յակուբյանն էլ բացառություն չէ։ Միացել է երիտասարդական միության իր ընկերներին ու շտապել Հայաստան։ Ամեն օր Արցախով գալին, թե հոգով, թե սրտով եւ թե մեր բոլոր քորձերով դու փորձենք ամեն ինչ ունել, որ մեր ասկին օգնենք եւ ծեր գողքին մնանք։ Շատ հպարտ ենք ձեզ մոտ եւ գիտենք, որ որքան մեծ ժողովություն է եւ գործենք մենք ալ այդ ժողովությունները ունել, թե եւ գաբրին սպյուրքեն հերու։ Անկեղծություններ, հետաքրքիր պատմություններ եւ հայրենասիրական երգեր։ Զինվորների հետ հանդիպումը վերածվեց իրական տոնի։ Իրենց հերթին անակնկալ մատուցեցին հյուրերին։ Երկեցի բարքը պեղության, երկեցի հուշտ ու զորության, երկեցի սերդ ու միության, միտի երկեն թեզ ավիտյան, երկեցի բարքը պեղության, երկեցի հուշտ ու զորության, երկեցի սերդ ու միության, միտի երկեն թեզ ավիտյան։ Ընկերական հանդիպման ավարտին փոխանակեցին հեռախոսահամարներն ու խոստացան նորաստեղծ ընկերությունը պահպանել։ Անահիտ Հովանեսյան, Երկիրն Այսօր։